Մշակվել և հաստատվել է Պաշտպանության նախարարության համակարգի տեղեկատվական անվտանգության ապահովման միջոցառումների ծրագիրը, թարմացվել է մարտական հենակետերի գույքը, բարձրացվել են զինծառայողներին հատկացվող բոլոր իրային միջոցների որակական հատկանիշները։ Զինված ուժերի կազմում կանանց ներգրավվածությունը բարձրացնելու նպատակով ձևավորվել է կին զինծառայողներով համալրվող հրաձգային վաշտ, իրականացվել են մի շարք կրթական ծրագրեր։ Կիբերտիրույթում և տեղեկատվական ենթակառուցվածքների անվտանգության ապահովման շրջանակում ներդրվել են ցանցային անվտանգության ապահովման ծրագրատեխնիկական նոր միջոցներ. 340 զինծառայողի մոտ 770 միլիոն դրամի չափով հատկացվել է պետական աջակցություն։ Զինված ուժերի կառուցվածքային բարեփոխման նպատակով էլ վերանայվել է կենտրոնական ապարատի զորամիավորումների, զորամասերի և ստորաբաժանումների կառուցվածքը։ Ոլորտը կանոնակարգելու նպատակով պաշտպանության, զորահավաքային նախապատրաստության և զորահավաքի, ռազմական դրության իրավական ռեժիմի, կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքներում, ինչպես նաև մի շարք այլ օրենսդրական նախագծերում կատարվել են փոփոխություններ և լրացումներ։ Սա 2021 թվականի ընթացքում պաշտպանության ոլորտում կառավարության կողմից իրականացված աշխատանքների մի մասն է, որը այսօր խորհրդարանում պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում ներկայացրեց պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանը։ Անվտանգության ոլորտի ամրապնդմանն ու զարգացմանը ուղղված այլ բարեփոխումներ ևս հաշվետու ժամանակահատվածում իրականացվել են, որոնք սակայն հրապարակման ենթակա չեն, ռազմական գաղտնիքի սկզբունքից ելնելով։ Իսկ արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյանն էլ իր հերթին ներկայացրեց 2021 թվականի ընթացքում նախարարության իրականացրած աշխատանքները։ Ըստ այդմ, գործող 7 հրշեջ փրկարարական հենակետերը համալրվել են ևս 3-ով։ Հրշեջ ավտոմեքենաներ են հատկացվել Սյունիքի մարզի փրկարարական հենակետերին։ Մարզերում և Երևանում տեղադրվել է 203 նոր էլեկտրաշչակ, իսկ վերանորոգվել 224-ը։ Սրանից զատ նախարարը տեղեկացրեց, որ իրականացվել են նաև ապաստարանների վիճակի ուսումնասիրություններ, ստուգվել շենքշինությունների նկուղային հարկերը և համապատասխան մարմիններին ներկայացվել են փոփոխություններ կատարելու առաջարկներ։ Նախարարությունը աշխատանքներ է իրականացրել նաև հումանիտար արձագանքման ուղղությամբ։ Ընթացակարգով նախատեսված հարցուպատասխանից հետո հանձնաժողովի անդամները մեծ մասամբ դրական գնահատեցին նախարարություններում կատարված աշխատանքները և զեկույցները ընդունեցին ի գիտություն։ Ազատ լուրեր։